Պարոն Ռուստամյան, ՍԴ դիմելու հետ կապված ինչ ակնկալիքներ ունեք եւ ինչ ժամկետներում եք դիմելու։ Ախ, դրա հնարավորությունը մենք ունենք, համապատասխան պատգամավորների քանակ ունի Հայաստան խմբակցությունը, եթե դրանք միանան նաև պատիվ ունեմը, իհարկե մենք միասին այդ դիմումը կձևակերպենք։ Խնդիրը առաջացավ երեկվա ամբողջ նիստի ընթացքի հետ կապված, որ տեսակ ինչպես կատարվեց փաստորեն ընտրությունը նախագահի, մենք վստահ ենք, որ դա տեղի ա ունեցել կանոնակարգի կոպիտ խախտման հիման վրա, չի կարելի ընտրություն անցկացնել բացառելով մյուս թեկնածուների մասնակցությունը եւ համարել, որ այդ ընտրությունները նորմալ հավասար մրցակցային պայմաններում են եղել։ Նույնն է, ոնց որ պատկերացրեք, ասենք գնում են կենտրոնական ընտրական հանձնաժողով գրանցելու թեկնածուներին, կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցում է այդ թեկնածուին, բայց իրան թույլ չեն տալիս, որպեսզի ինքը մասնակցի քարոզարշավի։ Այդպիսի իրավիճակ է ստեղ ստեղծվել, ասինքն ազգային ժողովը հաստատում է իր առաջի նիստին, որ այդ անձիկ պատգամավոր են, բայց պատգամավորի լիազորությունները կասեցվում են ըստ էության։ Եվ սա բնականաբար աննորմալ վիճակ է, եւ այդ աննորմալ վիճակը մենք փորձեցինք շտկել, ասելով, որ նաեւ այս սրա հիման վրա ձեր ընտրությունն է լինելու անօրինական, եւ իրականում այդպես էլ եղել է։ Հիմա մենք սահմանադրական դատարանից պահանջելու ենք այս պարզ հարցի պատասխանը։ Այն ինչ որ անհեթեթ կերպով մեզ դատախազությունն է իբրև թե մեկնաբանում, որ անձեռնամխելությունը հաղթահարել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Անձեռնամխելությունը պատգամավորի կարող է հաղթահարել միայն ազգային ժողովը։ Վերջացավ։ Պարոն Ռուստամյան, սահմանադրական դատարանից պահանջելու եք, որ ինքը Այսինքն մենք սահմանադրական դատարանից այս չի մնայեք ինչա կատարվում, ինչ որ մի անհայտ գերատեսչության կողմից որոշվել է, որ պատգամավորը կարող է անձեռնամխելությունից զրկվի առանց ազգային ժողովի, եւ այս ընթացքը մենք պետք է համառ անհայտ է իմ համար, ով է դրա տերը, ով է սրա տերը, ով է ապացուցում, որ անպայման իսկապես հենց այն ինչ որ կատարվեց ճիշտ է, ով է Սրատերը, սրատերը կարող է լինել միայն, իհարկե, ի՞նչ հաճախություն ով է, դատախազությունը այս ազգային ժողովից բխող մարմին է, ազգային ժողովը միակ առաջնային մանդատը ունեցող մարմինն է, ես ա խնդիրը։ Հիմա սահմանադրական դատարանը բնականաբար գոնե պետք է հարցին մոտենա իրավական տեսանկյունից, հարցին մոտենա ունիվերսալ ճշմարտությունները իմանալու եւ դրա վրա հենվելու տեսանկյունից, եւ կարծում եմ հանրության համար շատ օգտակար կլինի հասկանալ։ Ի վերջո, ստեղ կատարվել է կամայականություն, որ պարզ խոսքով ասած բեսպրեզելա, թե չէ։ Այսինքն, եթե մենք սա չկանխենք, սա անդադ կշարունակվի։ Ինչ է եղել այս 3 տարի։ Պատիվ ունեմ, կարծում եմ իրենք նույն դիրքորոշման վրա են, հիմա այստեղ կոնկրետ միանալու հարցը ստորագրությունների հարց է, պատգամավորները կստորագրեն ձևաթուղթը, այդ ժամանակ արդեն կերևան։ Չէ, դե մենք հիմա համարել ենք, որ այս կլուբ նպատակահարմար է հենց Իշխան Սաղաթելյանը, Իշխան Սաղաթելյանը եղել է ի վերջո հայրենիքի փրկության շարժման առաջատար դեմքերից մեկը, եւ մենք այստեղ չենք եկել խորհրդարան, որ մենակ ենք զբաղվենք հլու հնազանդ ինչ որ գործնեայությամբ, օրենսդրական խնդիրներով եւ այլը։ Պարզա, որ մենք այսօր ունենք շատ լուրջ հակադրություն իշխանությունների հետ, եւ այդ հակադրության առարկան շատ էական է, մեր պետության տեսլականի մասին է խոսքը։ Ես դրա մասին իհարկե առիթ կունենամ ասելու, բայց պարզ ձևակերպումը հետեւյալն է. Մեր խորին համոզմամբ այս իշխանությունները ուզում են մի պետություն, որը ուղղակի հրաժարվում է սերունդների առաքելությունից պաշտպանել մեր կենսական շահերը եւ ապահովել ստեղ մեր նվաստացած գոյությունը, հնարավորություն տալ այստեղ նսեմացված ժողովուրդը ապրի, մեր մտածումը այնպիսի պետություն ունենալն է, որ արժանապատիվ կյանք եւ ապրելու հնարավորություն ապահովի, եւ սա մենք բացահայտելու ենք։ Իշխանությունները դա ցույց չեն տալու բնականաբար, բայց իրականում ամեն ինչ անում են այդ ուղությամբ։
Բաժանումների հետ ինչ-որ փուլում կառուցողական երկխոսություն հնարավոր է լինի, քանի որ ըստ լուրերի դուք հանձնաժողովի հարցում եք կարծես։ Միակ տարբերակը, միակ ինչ կառուցողականության մասին չի կարող խոս գնալ, երբ որ մեր նպատակները տարբեր են։ Մենք տարբեր նպատակներ ենք հետապնդում։ Մենք նպատակ ենք հետապնդում ունենալ պետություն, որ արժանապատիվ կյանք եւ ապրելու հնարավորություն կապահովի մեր ժողովրդին։ Այս մարտիկ իրականում թաքուն քողարկված իրականացնում են մի ծրագիր, որը նսեմացված հարևանների բոլոր պահանջներին հլու հնազանդ գոյատևելու սենց մի հատ նոմինալ պետության իրավունքով ապրենք այստեղ։ Էս է տարբերությունը։ Մենք արդեն հանձնաժողովների հարցը, հանձնաժողովների հարցը դա Դոնտի Վանաձևով նախատեսված է, եւ չէ, դեռ կորոշենք, դեռ դրա մասին խոսակցությունը չի հասել այդտեղ, բայց կորոշենք, երրորդ ընտրությունը մերն է, բնականաբար, եւ 6-րդ ընտրությունը մերն է, եւ ըստ էության նաեւ միտեղ մենք կարծում ենք պայմանավորվենք նաեւ պատիվ ունեն Դաշինքին մեր քվոտայից կարող ենք առանձնացնել, այո, այսինքն մեզ եթե 12 է հիմա որոշվում, 12-ի մեջ 3 նախագահի պաշտոն վերապահվում է հանդիմությանը։ Տարածքային երկտնտեսականը Հայաստան Դաշինքն է վերցնում հանձնաժողովը։ Չէ, հիմա մենք չգիտենք, մենք նախ պարտք իրենք առաջ 2-ը որը կվերցնեն, երրորդը նոր մենք կորոշենք, թե մնացածից որն ենք վերցնում եւ այդպես շարունակ։ Իրենք դիմանան առաջ 2-ը իրենք որն են վերցնում, չէ՞։ Ոչ մի ներքին պայմանավորվածություն այդպիսի բան այդտեղ գոյություն չունի։ Ամեն ինչ լինելու է հրապարակային, ամեն ինչ լինելու բոլորի աչքի առաջ։ Մի վերադառնանք ՍՏ-ի բաժնին, այո, ՍՏ-յով էլի կանցնենք ինչների։ Նախ այսօր ո՞նց է սկսվել ստորագրի համակը, երբ է գնելու սահմանադրական դատարան այդ ճշտը։ Հիմա արդեն այսօրվանից քաղաքենք ստորագրությունները եւ կդիմենք սահմանադրական դատարան, որտեղ որոշումներ պետք որ լիներ։ Որոշումը կարելի է բողոքարկել սահմանադրական դատարանում, դա եղավ արդեն։ Մեկ շորով։ Եվ Մարոսյան, դուք ասում եք, որ առանց ներկայացումների հաստատուն պատգամավորների լեգիտիմ չի աշնախագահի ընտրությունը, բայց դուք օրինակ մասնակցում եք փոխնախագահի ընտրության առաջադրում եք տեխնացում, ինչեւ ձեր պատգամավորների չկանը, բայց ինչպես եք մասնակցում, դա էլ չի կլինի ոչ լեգիտիմ։ Չէ, մենք լեգիտիմության հարցը ասացինք, ինչի հետ է կապված, չէ՞։ Նաև այստեղ ուղղակի խախտվել է արդեն, քանի որ իրենք չլսեցին հիմա գնացի, սահմանական դատարան ենք տեղափոխելու, ոչ լեգիտիմությունը իրենց համարա ոչ լեգիտիմ եղել, որովհետև ասեցի, անմարդացային պայմաններում ընտրություն է կատարվել։ Հիմա ոչ լեգիտիմությունը այո պահպանվում է, այն մասով, որ երկու պատգամավոր ընտրելու իրավունքից զրկված են։ Այն առաջի հարցի ժամանակ իրենք նաև ընտրվելու իրավունքից են զրկվել։ Հիմա նաև ընտրելու իրավունքը բնականաբար կարևոր իրավունք է, բայց հիմա ունենք վիճակ, որը ըստ էության փաստի առաջ կանգնած իրավիճակի առաջ ենք, եւ մենք չենք պատրաստվում այդ պատճառով, այսպես ասած, ամբողջությամբ մեր գործունեությունը դադարեցնել ազգային ժողովը։ Դուք ընդդեմ եք այնքան, պայմանել եք այնքան, ինչպես ձեր պատգամավորները ազատ արձակվել եւ կան։ Այո, դա անկախ ամեն ինչից պայքարել են, որ ազատ արձակվեն, որտեղ նորից են կրկնում, նրանք քաղ բանտարկյալ են, հաշվեհարդարի զոհ են, ոչ միայն քաղ բանտարկյալ են, այլ ես ամեն ինչը բնականաբար չի կարող այսպես ավարտվել եւ ինքն իրան վերանա։ Այս խնդիրը մենք հետապնդելու ենք բոլոր հնարավոր միջոցներով։ Ինչու են քաղ բանտարկյալ, իշխանությունը ինչու է։ Քաղ բանտարկյալը նառված երկու փաստի համաձայն։ Պարոն Փաշինյանը, երբ որ այցելեց Սյունիքի մարզ, Սյունյաց բարևը ստացավ, որից հետո հավաքեց բոլորին եւ հանձնարարեց են մարմիններին, որոնց դա իրավունք չունի հանձնարարություն տալ, ԱԱՑ ոստիկանություն եւ այլը, գնացեք բռնեք այդ մարդկանց։ 1. Երկրորդ, մարդը ամբողջ քարոզարշավի ընթացքում ասում էր, պետքա լինեն վենդետաներ։ Դե վենդետաներ էլ անում է, էլի։ Այսինքն այդ վենդետանում նկատմամբ կատարում, նրանց նկատմամբ ումից ինքը այդ բարևը ստացել է։ Պաշտոնական համանդրական դատարանն է դիմելու, հաշվի առնելով համանդրական դատարանի վերջին որոշումը ընտրությունների վերաբերյալ, ինչ ակնկալիքներ ունեք։ Համանդրական դատարանը ի վերջո գիտեք ինչ, շատ հարցեր կա, որ որքան էլ իրենք փորձեն ծածկադմփոց անեն, կան ունիվերսալ ճշմարտություններ, որոնք նույն համանդրական դատարանի հեղինակության մասին են վկայելու։ Հիմա այս հարցը մենակ ազգային ժողովի, Հայաստանի ազգային ժողովի հարց չի, այս հարցը ամբողջ աշխարհում եղած հարց է եւ նախադեպերել են, չի առաջանալու։ Հիմա եթե այդպես լինի, բնականաբար իրանք ունենք նաեւ
եվրոպական դատարաններ տարբեր տեղերում այս հարցը հետապնդել։ Այսինքն ես վստահ եմ, որ սահմանադրական դատարանը մեծագույն սխալ կգործի, եթե այդպիսի ունիվերսալ ճշգրիտ հարցեր պարունակող խնդիրների վերաբերյալ նորից կողմնակալ դիրքորոշում ունենա։ Սա պարզապես իր վարկն է գցելու։ Այնուամենայնիվ ունենա, մենք հիմա այս համարական դատարանն էլ մեր ընտրությունների հետ կապած դիմեցինք, որոշումը կայացրեց, տեսակ չէ ինչեր, բայց գոնե հանրությունը տեսավ, որ դատարկ չէին այն բոլոր պնդումները, որ եղել են շատ լուրջ խախտումներ, և այս ընտրությունները իսկապես եղել են կոպտագույն խախտումներով անցկացված։ Բա հանրությանն է ուղված, առաջի հերթին հանրությանն է ուղված, որտեղ այս ամեն ինչի ունկնդիրը հանրությունն է։ Ազգային ժողովում մենք չենք խոսում, որ լսեն մեզ, մենակ մեր այսպես իշխանության ներկայացուցիչները, մենք այս ազգային ժողովի ամբիոնը հենց դրա համար է կարևոր, որ սրանով ժողովուրդը հասկանա ինչ է կատարվում, ժողովուրդը թմբիրի մեջ է, ժողովրդից թաքուն ինչ ասես արել են, այս ազգային ժողովը ընդհանրապես շրջանցելով ինչ որոշում ասես կայացրել են, ազգային ժողովը ընդհանրապես վերածվել ձևական մարմնի, և սա մենք չպիտի թույլ տանք։ Ընդդիմությունը այդպես նաև Հայաստան Դաշինքը, որը ոչ մի արգելված չէր թողնում այս իշխանություններին քննադատելու, լուր համաձայնությամբ հաշտվեց այն մտքի հետ, որ այս իշխանությունները 7-րդ գումարման խորհրդանի վերջին օրերին 250 000 դրամով պատգամավորական ձեռքի ծախսը բարձրացրեցին։ Հայաստան Դաշնակցությունը նորմալ է սրան վերաբերվում։ Ոչ, մենք դրա մասին հայտարարություն արել ենք, մենք նախընտրել այդ ժամանակ չենք եղել, այդ մեր ժամանակ չեն բարձրացրել, վերջի օրը բերել բարձրացրել են, և մենք դրա մասին հայտարարություն Հայաստան Դաշինքը արել է, դեռ պատգամավոր չլինելով։ Հիմա մենք այս հարցը կլուծենք, և մենք այդ 250 000-ի ճակատագիրը ինքներս կորոշենք, մեզ հասանելիք մասը ինչ ենք անելու, այս դա դերեր չէ, որ դա կորոշենք, հաստատ օգտակար միուղությամբ դա կլինի, հաստատ ուղղված, և մենք կարծում ենք, որ այս ձևերով քողարկել աշխատավարձի բարձացումը, այս աղքատության մեջ, ժողովրդի այս սոցիալական ծանր վիճակի մեջ իսկապես անբարոյական է։ Հիմա մենք կորոշենք, ես կանենք, կհայտարարենք ձեզ, կանենք, կհայտարարենք, բայց մենք չենք դրա հեղինակը, մեզ իզուր մի վերագրեք, դա մենք կապչուն ենք դրա հետ։ Քննադատում ենք, ոչ ենք անում, ասում քննադատել ենք, ոչ մենք քննադատելու ենք, կոնկրետ գործողություններ ենք անելու այս 250 000-ի հետ կապված, մեր մասով, կանենք, կհայտարարենք, կիմանանք։ 50 000 էր այդ մեր ժամանակ։ Բավարար չէր, որ… Հա՞, դե 50 000-ը այդ ստացել են կոմունիստների ժամանակից եկել է, այդ ինչ կապ ունի։ 50 000-ը ոնց է… Այստեղ իշխանականները դեն դժգոհեցին, որ չի բավարարում հանդիպումները… Հարգելիներս, չբավարարելը նայած մարդ է, կարա բավարարի, կարա չբավարարի։ Հիմա ինչքան… Ասում ամեն մարդ իր ոտերը իր յորգանի չափ պետք է գցի, հիմա ինչքան ունես, այդքանով ես բավարարվում, հիմա ինչ անես, որ չբավարարի ինչ պետք է, այդ ժողովուրդը, որ այսքան չբավարարվող աշխատավարձ աստանում ինչ անում, թոշակ է։ Չէ, մենք չենք մասնակցելու խոսնակի քրատ։ Ոչ ընտրեն, մենք չենք եկել, ստե ընտրվել։ Փոխանցի, մենք քնդիր չունենք, չեն ուզում, թե չընտրեն։ Ասիկան ցա դրա համար ենք եկել։ Մենք բոլորովին այլ բանի համար ենք հավաքվել այստեղ։ Ոչ, մենք ոչ թե տապալելու, մենք ընդդիմություն ենք, որը պետք է համոզի այս ժողովրդին, որ այս իշխանություններից պետք է օր առաջ ազատվել։ Էսա պետք։ Համաձայնվում ենք մեր ամենօրյա գործունեությամբ, նախ բացահայտելու ենք իրանց կեղծ նպատակները, որոնք մինչև հիմա թաքուն պահած, գեղեցիկ բաներից խոսալով բոլորովին այլ բան են արել։ Եվ այս բաները բոլորը բացահայտվելու է, և ժողովուրդը կամաց սկսելու հասկանալ, որ ինչ ընտրության առաջ է ինքը կանգնած, կամ էս պետության մեջ պետք արժանապատիվ ապրի, կամ քրքաշ նվաստացած գոյությունը քարշ տա։ Դուք ասել եք, որ իշխանության օրը արել չեք, բայց դերերի մասով մենակ